Nu rask sum dežvarucun. Kapren kotesni. Yes, un tare kanem arten 4 ankam qarri em gnatse masnaktselen. Chem ozum vor im erekhnen masnaktsi tena. Արդեն կարող ենք գնալ արխային քնեմ։ Վերջի մարտիկ եկան։ Չէ, երբեք չի ավարտի։ Էս սկիզբն է։ Հետո պետք է մտածենք ինչպես անենք, որ գոնե իրանց գտնեն նույն տեղում։ Նոր տեղում, հա։ Որտեղ այդ ամենադժվարն է։ Այդ նույն հարցը թուրքն էլ է հակարի կամրջին մեզ տվել։ Ձեզ ստիպել են, որ գնում եք, ասում ենք ոչ, բախի եք գնում, ասում ենք մնալ անհնարի, ասում ախի է մեր կռիվը ձեր հետ չէ, իշխանությունների հետը։ Мы столько плохое видели, слышали. Я не собираюсь. Это вот, это точно. И так, остальные наши арцахцы. Не карабахцы, а арцахцы. Իմանամ ապահովեն երեխաներս, ընտանիքս, նորից ետ կգնամ, բայց չեմ պատկերացնում, դա ոնց պետ է լինել։